Մենք վերադարձանք եւ ինչպես ասացինք սկզբում, այսօր ավագ երկուշաբթին է։ Մեկնարկել է Քրիստոսի հարությանը նախորդող կարևորագույն շաբաթը։ Մեր տաղավարում է Արարատյան հայրապետական թեմին ու Բարաշենի Սրբոց նահատակած եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Բարդուղեմեոս Քահանա Հակոբյանը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ, օրհնեցեք Տեր հայր, բարև ձեզ։ Մեզ լավ առիթ է ընձեռնված շաբաթը սկսելու, այս բարեկամ աշխատանքային շաբաթը, նաև իհարկե կրոնական կարևոր շաբաթ է մեկնարկում, բայց մինչև կանդրադառնանք ավագ երկուշաբթից մինչև շաբաթին եւ բուն հարության տոնին, եկեք սկսենք Ծաղկազարդից, որովհետեւ երեք նաև քրիստոնյաներիս համար կարևոր օր էր, որովհետեւ խորանը բացվեց։ Այո, եկեղեցու խորանները բացվեցին։ Այսեք Ծաղկազարդը ինքնին խորհրդանշում է արդեն այս ավագ շաբաթվա մուտքը, որովհետև մենք Ծաղկազարդին կարևորում ենք Քրիստոսի մուտքը դեպի Երուսաղեմ։ Ուրեմն Քրիստոս շատ անգամ էր Երուսաղեմ մուտք գործել իր կյանքի 33 տարիների ընթացքում, բայց այս անգամը կարևորվեց հատկանշվեց, որովհետև այս անգամով սկիզբ դրվեց բուն փրկագործական Քրիստոսի առաքելությանը։ Մուտք գործելով տաճար, մուտք գործելով Երուսաղեմ, ցույց տվեց, որ ինքը թագավոր է ոչ մեր հասկացած այն զենքով կամ, չգիտեմ, իշխանությամբ, որ այո, այդ փառքով, ցույց տվեց, որ այդ խոնարհությունը եւ ինքը եկել է ոչ թե դատելու, այլ մեզ փրկելու, եկել է մեզ առաջնորդելու, եկել է մեզ ցույց տալու ճիշտ ճանապարհը եւ շատ ու շատ սկզբունքներ կամ այսպես ասած մեր մարդածին մտածումներ փոխելու, ցույց տալու, որ գիտես դու միջև այդ որ մտածում էր սա է այսպես այդ հարստության, փառքի կամ չգիտեմ այլ համեստության կամ այլ բանի չափանիշները Քրիստոս իր այս օրինակով ցույց է տալիս, որ չէ, այնպես էլ, այդքան էլ այնպես չէ եւ կա աստվածային այսպես իմաստություն կա աստվածային տեսանկյունից նայելու մի հարցի վերաբերվող երևույթ եւ կա մարդածին, որոնք որ մենք խնդիր ենք ունենում, երբ որ մեր պատկերացումը շատ ժամանակ չի համընկնում Աստծո պատկերացումների եւ Աստծո ցանկությունների հետ եւ մեր դժբախտությունը հենց կայանում է սրանում, երբ որ այդ անհամաձայնությունն է լինում մեր եւ Աստծո այդ պատկերացումների միջեւ եւ Քրիստոս հենց իր Երուսաղեմ մուտք գործելով մեզ տալիս է կյանքի կարևոր սկզբունքները, որոնք որ մենք կիրառելով մեր կյանքում պիտի փրկություն արժանանանք։ Մենք էլ պիտի մուտք գործենք մեր երկնային Երուսաղեմ։ Լավ էր ասված, այո, շատ լավ էր ասված։ Շատ սա կարևոր է, որովհետև մենք եթե այս ամենին մենք ուշադրություն չդարձնենք, սա կդառնա մի հատ պատմություն, որը 2000 տարի առաջ տեղի է ունեցել եւ այսօր իմ կյանքում բան չի փոխում։ Մենք սրան պետք է ուշադրություն ունենանք։ Քրիստոս լավ մուտք գործեց Երուսաղեմ։ Ինչ է այսօր ինձ տալիս այդ մուտք գործելը։ Ես ինչ պետք է վերցնեմ սրանից։ Եվ իսկապես ինչ պիտի վերցնի քրիստոնյան այս պատումով։ Այո, խորհրդից պետք է վերցնի, որ այո, Քրիստոս մուտք գործեց Երուսաղեմ, կարգ ու կանոն հաստատեց, եւ ես էլ այսօր պետք է կարողանամ թույլ տալ, որ Քրիստոս, այսպես ասած, մուտք գործի իմ սրտի Երուսաղեմ։ Մուտք գործի իմ մեջ եւ այնտեղ կարգ ու կանոն հաստատի։ Եթե կան բաներ, որ ես սխալ եմ անում, ես գիտակցեմ, ասեմ, այո, Տեր, ես սխալվել եմ, այս հարցով ես սխալ ուղղություն եմ կամ իմ պատկերացումը չի համապատասխանել Աստծո պատկերացման հետ։ Բայց չէ՞ որ սա մեծ պահքի ժամանակ անընդհատ մեր մտքում այս ամենը պիտի լիներ եւ քանի հիմա վերջին շաբաթն է, քանի գնար խտանար այս ամենը, շատերը նույնիսկ մեծ պահք չեն պահում Տեր հայր, այլ այսպես իրենց նեղում են վերջին շաբաթվա մեջ, սա չգիտեմ, հաշիվ է, թե հաշիվ չէ։ Տեսեք, ամեն դեպքում բոլոր ցանկալի է եւ ողջունելի է, ճիշտ է, որ պահքը ամբողջությամբ մարդը պահի։ Հիմա, բայց կան հանգամանքներ, որ, ասենք, օրինակ մարդը ունի առողջական խնդիր կամ, չգիտեմ, այլ ինչ-որ ուղեկցվող խնդիր եւ քահանայի խորհրդակցությամբ անպայման այստեղ շատ կարեւոր է, որ քահանայի հետ մարդը լինի երկխոսության մեջ, որ ինքն իրեն չորոշի, գիտես, ես լավ, այս 40 օրը չպահեմ, վերջին շաբաթը պահեմ, ինչ-որ իմ մոտ բան է փոխվում, չէ, սա պիտի լինի քահանայի հետ երկխոսության արդյունքում, որ մարդը քահանան ուղղորդի իրեն, ասի, այո, գիտես ինչ, դու եթե ունես խնդիր կամ եթե ամբողջ կյանքումդ չես պահել, առաջին անգամ ես պահում, մեկ շաբաթ պահիր։ Մենք հաճախ այդ նման խորհուրդները տալիս ենք մարդկանց, բայց մեր անհատական զրույցների արդյունքում, երբ որ հասկանում ենք մարդու հոգեվիճակը, հասկանում ենք իր պատրաստվածության, իր, այսպես ասած,
էության հասկանում ենք եւ տվել խորհուրդը տալիս ենք։ Կան հանգամանքներ, երբ որ մարդը տրամադրված է, որ մեկ շաբաթ պետք է պահել, խոսակցության արդյունքում ինքը մեծ սիրով մտածում է, որ չէր կարող պահել, պարզվում է, որ ամբողջը կարողացավ պահել եւ դեռ մի հատ էլ դներ մյուսներ կպահել։ Եվ այսպես մարդը խոսելուության արդյունքում բացահայտվում, ինքն էլ իր մեջ բացահայտում են կարողությունը, որ ինքը իսկապես կարող է պահել։ Եվ շատ ժամանակ նաեւ պահելու հետ կապված խնդիր է առաջանում, երբ որ կան մարդածին այսպես արգելքներ, որ մարդը մտածում է պահքի ժամանակ այսինչ բաներ չի կարելի եւ սա իրեն խանգարելու է եւ ինքը իրան կաշկանդում է եւ սկսում է պահքը չպահել, մտածում որ չի կարողանալու պահքը պահել, բայց երբ որ խոսում է հոգեվորականի հետ, հասկանում որ չէ իրականում խանգարող ոչ մի բան էլ չկար եւ ընդհակառակը սա իր համար մեծ բացահայտում էր եւ ինքը հաստատ կարող է պահել եւ սկսում է պահել։ Ուստի խորհուրդ է, որ մարդը եթե կյանքում պահք չի պահել, թող ոչինչ, հենց այսօրվանից էլ սկսի, բայց անպայման խորհրդակցի քահանայի հետ, հոգեվորականի հետ զրուցի, որտեղ այդ զրույցը իր համար շատ կարևոր է լինելու, իր մեջ բացահայտող բան է լինելու։ Զրույցի ամենակարևորն է ներողություն, որովհետև Հիսուս խոսում էր մարդկանց հետ, զրուցում էր առակների տարբերակով եւ այդ ալեգորիաները, որ թվում է թե 2000 տարի հետո արդեն ժամանակավրեպ պիտի լինեն, դե 2000 տարի առաջ պատմել է այդ ժամանակվա մասին, այսօր արդիական չէ, բայց այրուտես որ դա ժամանակ չի ճանաչում այդ զրույցները, այդ առակները։ Աստվածաշնչի ամեն մի խոսքը անժամանակ է։ Ես ես պիտի խնդրեմ, որպեսզի հիմա այս падգամների նշանակությունը քրիստոնյայի կյանքում բացել եւ սկսենք ավակ երկուշաբթից։ Այսինքն այս ավակ շաբաթը մենք կարևորում ենք, որովհետեւ այսպես ասած Քրիստոսի գործական առաքելության ամենախտացված այս վերջին մեկ շաբաթները մինչև հրեական այսպես զատկական տոնը, որ պիտի Քրիստոս խաչվեր եւ մենք հիմա հարության տոնից առաջ մեկ շաբաթ արդեն կարևորում ենք, ասում ենք ավակ շաբաթ, սա ամենակարևոր շաբաթն է եւ շատ կարևոր հստակ պատգամներով եկեղեցին ամեն օր ինչպես պահքի ժամանակ ամեն մի օրը եւ այսօր էլ ավելի խտացված այս մեկ շաբաթվա ընթացքում մատնանշում է մարդը ամեն օր ինչին ուշադրություն դարձնի։ Օրինակ այսօր ավակ երկուշաբթին է եւ այն պատումն է, երբ որ Քրիստոս հանդիպեց ճանապարհին մի թզենու, որի վրա փորձեց գտնել պտուղ եւ չկար եւ անիծեց, դատապարտեց թզենուն, ասելով որ դու կոչված ես որ պիտի պտուղ տաս, բայց չես տալիս պտուղ։ Հիմա Քրիստոս սրանով ցույց է տալիս, որ գիտես, մենք բոլորս, մենք մարդ արարածներս Աստծո ստեղծված, Աստծո կողմից ստեղծված ենք, Աստվածային էություն ունենք մեր մեջ եւ մենք նաեւ քրիստոնյա լինելով մենք պետք է պտուղ տանք։ Մեր գործերով մենք պետք է, Քրիստոս ասաց, ձեր գործերի միջոցով պիտի փառավորվի ձեր երկնավոր Հայրը։ Այսինքն եթե ես հավատում եմ եւ այդ հավատը ինձ չի դրդում գործողության, ես կանգնած եմ որևէ մեղքի առջև եւ գիտակցում որ սա սխալ է, սա սխալ, ես Աստծո կամքը չէ որ ես սա կատարեմ եւ սա գործով ես ցույց չեմ տալիս, ուրեմն ես էլ եմ մի օր դատապարտվելու, որովհետեւ Քրիստոս ասաց ձեր խոսքով պիտի դատապարտվեք, ձեր գործով, նրանք ովքեր որ բարիք գործեցին, հարություն պիտի առնեն եւ ապրեն, նրանք ովքեր որ չարիք գործեցին, հարություն պիտի առնեն եւ դատապարտվեն։ Հիմա Քրիստոս ասում է գործը հավատքից բխած գործը շատ կարևոր է եւ Աստված ուզում է մեր մեջ պտուղը տեսնել։ Աստված ասում է քեզ տվեցի մարմին, քեզ տվեցի հոգի, դու հոգեմարմնավոր էակ ես եւ դու պատասխանատու ես։ Ինչ ես անում Աստծո փառքի համար, քո իսկ փրկության համար։ Դու ինչ ես անում։ Եվ էական չէ, չէ, դու քրիստոնյա կյանքի մեջ ես, թե որևէ այլ տեղ ես, եթե դու միտված ես որևէ գործի, դու պիտի պտուղ տաս այդտեղ անպայմանորեն։ Քրիստոնյա, մենք ասենք, եթե մարդը մկրտված է, արդեն իսկ քրիստոնյական կյանքի մեջ է։ Եվ հավատում ես, այդ հավատը քեզ ինչ է տալիս, արդյոք քո հավատը քեզ օգնում է, որ դու ենթադրեք ակետից բեկետ տեղափոխվես, այսինքն երկրից դեպի երկինք գնաս։ Հիմա ինչ ես անում դրա համար դու։ Եթե ասես ես միայն հավատում եմ եւ ոչինչ չեմ անում, չի ներել, որովհետեւ հավատում ես պատմությունը ստացվեց, որ խեղդվող մարդը անընդհատ ասում է Տեր Աստված փրկիր եւ մեկը գալի ձեռք է մեկնում, ասում է ինձ մի խանգարիր, ես աղոթում եմ, փրկություն եմ իմ խնդրում։ Աստված ուզում է մեր գործերը տեսնել, այսինքն գործը, երբ որ ես կանգնած եմ մեղքի առջև, ես ի՞նչն եմ ընտրում։ Ընտրում եմ մեղքը, թե ընտրում եմ
Աստծո կամքը եւ Աստծո հետ իմ հարաբերությունը եւ ինչ պտուղ եմ տալիս ես եւ ըստ իմ տված պտուղի էլ ես պետք է առաջնորդվեմ եւ տեսեք սա ավակ երկուշաբթի այսօրվա խորհուրդն է վաղվա ավակ երեքշաբթի օրվա խորհուրդը Քրիստոս տալիս է մի օրինակ ասենք 10 կույսերի առակն է պատմում եւ ասում է կային 10 կույսեր ովքեր որ գնացին հարսանիքի փեսային դիմավորելու իրենց հետ վերցրել էին կանթեղներ որովհետեւ փեսան ուշ էր գալու եւ չգիտեին ժամը որ ժամին է գալու եւ ասում է եկան գիշերվա կեսին որ սպասում էին բոլորը նիրհեցին 5 նրանցից 5 կույսեր իրենց հետ վերցրել էին հավելյալ ձեթ հավելյալ պատրույգ այն մյուս 5-ը չէին վերցրել ասում է երբ որ գիշերվա կեսին անակնկալած ձայն եկա որ փեսան գալիս է այն 5 կույսերը ելան իրենց կանթեղները նորոգեցին որտեվ ունեին պաշար այն մյուս 5-երը չնորոգեցին որտեվ չունեն եւ խնդրեցին կարող եք ձերնից տալ մենք ասեցին չէ մենք որ ձեզ տանք մենք մեզ չի հիրիքելու եւ ասում մինչեւ իրան գնացին որ նորը բերեն արդեն փեսան եկավ դիմավորեցին այդ 5 կույսերը եւ մտան ուրախության վայրը այն մյուս 5-ը երբ որ եկան ասին դուռը բացեք մենք էլ ներս մտնենք ներսից ձայն եկա որ մենք ձեզ չենք ճանաչում հիմա այսօր կարևորվում է պտուղը չէ ավակ երկուշաբթի հիմա երեքշաբթի օրը հստակ ցույց է տալիս այդ պտուղը քեզ ինչ է տալուս դու Աստծո հետ մտնելու ես երկնքի արքայության եթե դու ամեն ժամ պատրաստ ես եւ Քրիստոս ասում է ամեն ժամ արթուն կացեք եւ աղոթք արեք հիմա արթուն կացել չի նշանակում գիշերը չքնել որի միջելից ամենակարևորը պետք է լինի քրիստոնյայի կյանքում արթուն մնալը նշանակում է այդ հոգեվոր արթունության ես ամեն վարքյան պատրաստ լինեմ որ Տերը գա ես ինչպիսին է գտնելու ինձ երբ որ Տերը գա գալու է ինձ գտնի սևացած մեղքերի մեջ ընկած վատ վիճակում թե երբ ձայնը լսեմ ես ամեն վարքյան ելնելու եմ նորոգված պատրաստ դիմավորելու իմ Տիրոջ եւ ասած որ չգիտեք ժամը երբ է գալու ասած դուք ամեն ժամ պատրաստ եղեք որովհետեւ չգիտեք երբ է գալու Տերը երբ է լինելու Քրիստոսի երկրորդ գալուստը եւ երբ որ գա ամենակարևորը քեզ ինչպիսի վիճակում է գտնելու հետո արդեն ցույց է տալիս ավակ չորեքշաբթի օրը որ մատնության դրվագն է ներկայացնում թե ինչպես Քրիստոսին Հուդան մտածեց իր աշակերտներից մեկը մտածեց որ պիտի մատնի եւ Բեթանիայում օծման արարողությունը որը խորհրդանշում է արդեն Քրիստոսի մահը ինչպես այն կինը եկավ անուշաբուտ յուղով օծեց Քրիստոսի մարմինը եւ այստեղ էլ է կարեւոր որ տեսեք Քրիստոսին մատնեց մարդ ով որ ամեն օր Քրիստոսի հետ էր տեսեք այնպես չէր որ հենց Հուդան պիտի մատներ նախանշված էր որ մատնիչի անունը պիտի լիներ Հուդա այլ 12-ից մեկը բայց ով էր այդ 12-ից մեկը ինքը ընտրեց որ ինքը լինի այդ 12-ից Հուդան ընտրեց այո որտեղ Քրիստոս ասաց ով ձեռքը իր բաժակի մեջ մտցնի չէ արդեն ավակ 5 շաբթի վերջին ընտրիկի ժամանակ ասաց նա էլ Հուդան ինքը գնաց ինքը կատարեց եւ որտեղ արդեն նախորդ ինքը մտածել էր սրա մասին այսինքն ինքը կամավոր այստեղ ամենակարևոր շեշտադրումներից մեկն է նաև այն հասկացությունը, որ մենք ասում ենք ճակատագիր գոյություն ունի, Աստված ցույց որ ճակատագիր գոյություն չունի, ամեն ինչ դու ես որոշում։ Քո ընտրության արդյունքում է լինում։ Այո, նախանշված էր, որ 12-ից մեկը պետք է մատներ, բայց ով էր լինելու, սա ինքը կատարեց։ Այստեղ նաև հիշում ենք Պողոսին որ ասում ես միջև էր քեզ հետ կլինեմ Պետրոսը ասաց շատ լավ բայց միջև ակաղեկանչել 3 անգամ Ղուրան ասեն հիմա տեսեք երբ որ նայում ենք իրականության մեջ Պետրոսի քայլը ոչ պակաս այսպես ասած մատնություններ քան Հուդայինը գրեթե համահավասար քայլ էր ոչ ես նրան չեմ ճանաչում ես առաջին անգամ 3 անգամ ուրացա բայց Պետրոսին ինչի ընդունվեց Պետրոսը որտեվ իր զղջումը զղջաց եւ վերադարձավ Քրիստոսի մոտ իսկ Հուդան զղջաց, արծաթը վերադարձեց եւ գնաց ինքնասպան եղավ։ Չվերադարձավ Աստծո մոտ։ Եվ այս պարագանը Քրիստոս ցույց տալիս, որ բոլոր մեղքերը ի վերջո ներելի են, եթե դու գնում ես վերադառնում ես Աստծո մոտ, ուզում ես Աստծոց փրկություն ստանաս։ 5 շաբթի օրը գրեթե արդեն ասացիք դրա։ Ավակ 5 շաբթի, հա, արդեն ավակ 5 շաբթի մեջ ամենակարևոր խորհուրդը նաեւ վերջին ընթրիքի խորհուրդը հաղորդության
հաստատման խորհուրդը։ Հիմա տեսեք, մենք ասում ենք, չէ, շատ մարդիկ ասում են, դե գիտես, ես քրիստոնյա եմ, ես աղոթում եմ, ես իմ Աստվածն ունեմ, ես իմ Աստծու հետ առանձին եմ հարաբերվում, բայց այս դրվագով Աստված ասում է, չէ, գիտես, առանձին գործողությունները, անհատական գործողությունները կարևոր են, բայց ես քեզ տալիս եմ մեխանիզմ, որով որ դու պիտի մաքրվես, մինչև չճաշակես իմ մարմինն ու արյունը, դու մեղքերի թողություն չես ստանալու։ Ախր սա մի քիչ բաց է, վերցրեց հացը, գինին, օրհնեց, տվեց աշակերտներին, ասեց, առեք կերեք, այս է իմ մարմինը, առեք խմեք, այս է իմ արյունը։ Ձեր մեղքերի թողության համար այդպես կանեք եւ դուք։ Այսինքն, մինչև այդ մարդիկ զոհաբերություն էին կատարում, կենդանի էին զոհում իրենց գործած մեղքի համար։ Տարվա մեջ կար հատուկ օր, այդ զատկական, հրեական զատկական օրենքով, որ գնում էին, ցուլ էին մորթում կամ գառ էին մորթում կամ աղավնի էին եւ ըստ ինչ մեղք էին գործել եւ ինչ կարգավիճակ ունեին։ Ձեռքը դնում էր այսպես կենթանու գլխին, մորթում էին, արունը ցողում էին մարդու վրա, ասում են դու ներված ես։ Աստված ասա, որ այդ մեխանիզմը չի աշխատում եւ Քրիստոս իր որդուն ուղարկեց, Հիսուսին ուղարկեց, որ մեր բոլորի մեղքի թողության համար ինքը խաչվի։ Եվ Քրիստոս ասաց, որ ես ձեր բոլորի համար խաչվում եմ, դուք փրկություն եք գտնելու իմ միջոցով, իմ մարմնի ու արյան ճաշակման միջոցով։ Այստեղ որ ասում ենք մարմնի արյան ճաշակում, չի նշանակում մենք հանիբալությամբ ենք զբաղված, մարդակերությամբ կամ չգիտեմ այլ։ Չէ, մենք խորհրդանշական, այսինքն մենք պատարագի ժամանակ աղոթք ենք անում, խնդրում ենք, որ Աստված հացը եւ գինին Քրիստոսի խոսքի համաձայն փոխակերպի, որպես Քրիստոսի մարմին եւ արյան։ Մենք արդեն դրան վերաբերում ենք որպես սրբություն եւ տալիս ենք քրիստոնյային, ով պատրաստ է իր զղջում ունի, ապաշխարել է, խոստովանում է եւ ցանկանում է ճաշակել Քրիստոսի մարմին ու արյունը։ Եվ սրանով Աստված ասում է, ես տալիս եմ մի մեխանիզմ, որ դու մաքրվես, քո մաքրման ճանապարհը սա է։ Ես որքան էլ որ աղոթք անեմ, ասեմ Տեր Աստված ների ինձ, ես այս սխալը գործել եմ, չէ, ես ինչպես հասկանամ, որ Աստված ինձ ներեց։ Սուրբ Գիրքն ասում է, ինչպես հասկանաս, այս ճանապարհով պիտի անցնես։ Անհատական գործողությունն ասում է, այո, կարևոր է։ Քրիստոսը էլ անհատապես գնաց, աղոթք արեց, տեսնում ենք, չէ, յուրաքանչյուր կարևոր քայլից առաջ Քրիստոս աղոթք էր անում։ Առանձնացավ, Ձիթենյաց լեռ գնաց։ Ձիթենյաց լեռում, հետո տեսեք մկրտությունից հետո գնաց 40 օր անապատում միայնության մեջ։ Կա դրվագ, չէ, հացի բազմացման դրվագը, երբ որ եղավ, հետո եկան Քրիստոսին ուզում էին թագավոր օծեին, Քրիստոս դուրս գնաց լեռը եւ մնաց առանձնության մեջ։ Այսինքն ցույց է տալիս, որ յուրաքանչյուր գործողության մեջ նաև անհատական աղոթքը շատ կարևոր է, բայց քո հոգու փրկության համար, քո մեղքերից թողության համար դու պիտի ճաշակես Քրիստոսի մարմին ու արյունը։ Դեռ գնանք առաջ, գրեթե ժամանակ չմնաց մեզ, հասնենք ավագ ուրբաթ, այո։ Ավագ ուրբաթը արդեն Քրիստոսի խաչելության եւ խորհրդանշական թաղման հիշատակությունն է, որովհետև մենք արդեն Քրիստոս խաչվեց, չարչարանքները կրեց, այս ծեսը արդեն կատարվում է ավագ հինգշաբթի երեկոյան եւ ավագ ուրբաթ, խավարման կարգ ավագ հինգշաբթի, խաչելության կարգ ավագ ուրբաթ եւ խորհրդանշական թաղման արարողությունը, սա նույնպես նաեւ խորհուրդ ունի քրիստոնյաների կյանքի ամենա այսպես տխուր օրն է ավագ ուրբաթ օրը, որովհետեւ Քրիստոսի չարչարանքների օրն է եւ այդ օրը մենք տխրում ենք, այո մենք դեք ոնց է Քրիստոսի հուղարկավորությունն ենք խորհրդանշում, բայց չի նշանակում, որ մենք Քրիստոսին հուղարկավորեցինք եւ վերջ։ Մենք հուղարկավորում ենք հարության հույսով, որովհետեւ Քրիստոս սա մեզ ասեց։ Ասած ես խաչվելու եմ, մեռնելու եմ եւ 3 օր անց հարություն եմ առնելու։ Մենք նաև կարևորում ենք, որ իմ համար Քրիստոս խաչվեց։ Այս օրը ես հասկանում եմ, որ նաև իմ գործած սխալի համար Քրիստոս խաչվեց, Քրիստոս մեռավ։ Եվ ես էլ փորձում եմ իմ մեղքերը, իմ սխալները դնել Քրիստոսի հետ, որ Քրիստոսի հարության ժամանակ ես էլ կարողանամ նորոգված վիճակով արդեն պայծառանալ եւ դուրս գալ ու այսպես հարություն առնել
ոչ թե մարմնապես, հիմա մարմնապես կառնեմ հարություն Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ, բայց հիմա էլ ես պետք է հառնեմ իմ մեղքերից, իմ առօրյա հոգսերից, իմ խնդիրներից, ինձ մտատանջող խնդիրներից, որտեվ կյանքը լիքն է, չէ՞, մենք ամեն վայրկյան մենք խնդրի առջև ենք, մեկը հիվանդությունը, մեկը ընտանեկան աշխատանքային ծանր հարաբերությունները, ճնշվածություն ունենք եւ ինձ պետք է այդ լիցքը, ես հարություն առնեմ, նորոգվեմ, դուրս գամ եւ հասկանամ ինչ եմ կատարում, հասկանամ ինչ ուզում Աստված ի վերջո, կամ ինչպես ես դուրս գամ։ Ավագ շաբաթ։ Ավագ շաբաթը արդեն ճրագալույցն է։ Մենք ավագ շաբաթի երեկոյան արդեն ճրագալույցի պատարակով այն դրվագ է ավետարանական եւ գնացին կանայք գերեզման, տեսան գերեզմանը թափուր եւ հրեշտակը հայտնվեց եւ ասաց որ հարություն է առել Քրիստոս։ Տեսեք, այստեղ այնքան հետաքրքիր դրվագ է սա, որովհետեւ ինչ է մեզ տալիս կյանքի եւ մահվան այն կարևոր խորհրդանիշն է, որովհետև հիմա տեսեք հարության մասին լսել էին եւ աշակերտները եւ Քրիստոսին հավատացող մարդիկ, բայց այն կանայք ինչի է կանանց շեշտադրվում, որովհետև կանայք լիարժեք էին հավատացել, իրենց հետ վերցրել էին 3 օր շարունակ խունկ եւ օծության յուղ, գնացել էին գերեզման, խնկարկում եւ օծում էին Քրիստոսի մարմինը, որ 3 օր անց հարություն առնի, որ չապականվի մինչև հարություն առնելը։ Այսինքն իրենց հավատքից բխած գործողությունը, եթե աշակերտները, որ ամեն օր Քրիստոսի հետ էին, մեկը մատնեց, մեկը փախավ, մեկը ուրացավ, նույնիսկ երբ որ լսեցին հարության մասին, թողման ինչ ասաց, մինչև մատերը չդնան վերքերի մեջ չեմ հավատա։ Այո։ Մինչև չտեսնեմ։ Այսինքն ցույց է տալիս, որ մենք այդ տեսողական, զգայական այդ ինչքան ենք կարևորում, չէ՞, բայց այս կանանց օրինակով ասում է, տեսեք, այս մարդիկ Քրիստոսի խոսքին վստահում էին։ Եվ երբ Քրիստոս հարություն առավ, հենց առաջին այդ կանանց երևաց։ Հիմա այսօրվա համար նաև ասենք շատ կարևոր է կուզեմ, որ անպայման հնչի, որ մենք Արարատյան հայրապետական թեման Նավաստար Սրբազանի գլխավոր օրհնությամբ կազմակերպումը կանթեղներով երթ ամեն արդեն 11 տարի է հարության ավետից խորագիր է կրում եւ Սուրբ Սարգիս եկեղեցու մոտից ժամը 7:30 երեկոյան 19:30-ին կանթեղներով այսպես շարժվում են դեպի Հանրապետության հրապարակ եւ հրապարակի գորգում ամեն տարի այսպես մի մանրապատկերի խաչի տեսքով սիրուն պատկեր է լինում եւ հարության ավետիսը գեղեցիկ կերպով փոխանցվում է մայրաքաղաքից ողջ հարությանը եւ կուզենք այստեղից նաեւ ասել, որ բոլոր ցանկացողները կարող են իրենց կանթեղներով գնալ, մասնակցել, շատ հոգեպարար արարողություն է։ Շնորհակալ ենք Տեր Հայր, հիշեցնենք Նուբարաշենի Սրբոց նահատակած եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Բարդուղիմեոս Քահանա Հակոբյանն էր մեր տաղավարում։ Շնորհակալ ենք զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, Աստված Հիմա գովաց մեր եթերում։